Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայաններու հերթական թողարկումն է Փարիցի հայկական ժառանգության պաշտպանության 6-րդ համարային համալսարանին մեջ Արմենիակ Աբրահամյան, արժեքավոր առաքելություն Գիլերմո Գարամանյան, 11 սեպտեմբեր կայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հերթական նիստը։ Հայերու դեմ իրականացված ցեղասպանության վերապրածնելու ժառանգը գոչ կնե համաշխարհային գործողության, կվերապացվի արդյոք Սոտկին ոսկին բացանքը։ Հայերու դեմ իրականացված ցեղասպանությունը վերապրած ստամացած հայ գնոջ պատմությունը սիրելի F ֆիլմին մեջ։ Ասիկցիցույն ծոնա հայոցնագույն Վարդարան Անդմազյան են, Քուրմ Հարութ Արաքելյան։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը կազմակերպեց իր 6-րդ ամառային համալսարանը, որը նվիրված էր հայկական ժառանգության պահպանման ու սարքացմանը։ Միջոցառումը տեղի ունեցավ 2024 թվական 08 սեպտեմբեր Լիոնի Նոտրդամ դենարեք հայկական եկեղեցին մեջ վայրը, որը մեծապես կխորհրդանշի հայկական հոգևոր և մշակութային ժառանգությունը։ Միջոցառում են երկներգաների թիմից Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյան։ Իր ելույթի մեջ ամփարձը գնահատեց ամառային համալսարանի թերը հայկական ժառանգության պաշտպանության և հաջորդելուտները փոխանցման առումով։ Պարոն Աբրահամյան շեշտեց, որ նման նախաձեռնությունները կարևոր նշանակություն ունին հայ ժողովրդի ինքնության պահպանումին համար, քանի որ ատոն կնպաստե մեր պատմական արժեքներու վարիշադակմանը և փոխանցմանը երիտասարդ սերունդները։ Ան նշեց, որ ամառային համալսարանը իր բնույթով ոչ միայն գրթական, այլև քաղաքական հարթակ է խթանելու հայ ժողովրդի համախմբումը մեր մշակութային ու պատմական ինքնության ճանաչումը։ Հոդված նշանակությունը կնակարդարվեցան մի թիվի ինգայքը։ Բոլոր ներկաները հնարավորություն ունեցան լսելու Արևմտյան Հայաստանի Հանրապետության երկու ղեկավարները, ովքեր անձամբ բազմիցս հանդես են եկել միավորված ազգերու կազմակերպության մեջ հայ ազգի իրավունքներու պաշտպանությամբ։ Անկեն ներկայիս նախագահ Լիդիա Մարկոսյան և նախկին նախագահ Արմենակ Աբրահամյան։ Նրանք ազգ գործին մեջ են ներգրավված արդեն երկար տարիներ, սկսած 2006 թվականին և մինչ օրս Արևմտյան Հայաստանի ներկայությունները մագին մեջ անընդհատ ներկայ են։ Անոնք ներգրավված են կարևոր կառույցներում, ինչպիսի Քեմփինիկ ժողովուրդների իրավունքներու փորձագետներու մեխանիզմի քրասենյակ և համաշխարհային մտավոր սեփականության կազմակերպությունը, որտեղ Արևմտյան Հայաստանի ձայնը կհնչի որպես բնիկ պատմական հազարամյա ժողովրդին, որը 8000 տարի են ավելի ապրած այդ վայրերու մեջ, որոնք շուրջ 100 տարի առաջ բռնազատված են Թուրքիա և Ադրբեջանի կողմեն։ Հոսքը կարևորվին այն դևական փաստերը, որոնք թաքնված են թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն, թե աշխարհին տարբեր քաղաքներու մեջ ապրող հայերեն։ Աս հայրենասիրական գործունեությունը խնամքով գթակցվի, դուք ասոր մասին չեք լսեր կամ տեսեր, այն ցուցադրվի հերոստատեսիլով, չի հնչեց այն ասփյուրով և չի տպագրվեր հայկական մամուլին մեջ։ Ան կնշանակի, որ այս Հայաստանի ներկայ Հանրապետության և Սփյուռքին քաղաքական ղեկավարությունը համաձայնության են եկել, որ ողջայության համար պետք է գոյություն ունենա միայն Հայաստանի ներկայ Հանրապետությունը և ոչինչ ավելին։ Հոդված նշանակությունը կնակարդարվեցան մի թիվի ինգայքը։ 11 սեպտեմբեր տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի հերթական 31-րդ նիստը, որը կվարեր Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյան։ Նիստի նորակարգը ներառեց շարքը կարևոր հարցեր, որոնց հիման վրա քննարկվեցան եգերթացի քաղաքական մշակութային զարգացումներու ընտրությունը։ Օրակարգին առաջին հատվածը քննարկվեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական միջոցառումներու սեպտեմբերյան ցանկը, աս անգամ քննարկման թեմաներ անհայտիցուհին նվիրված սեպտեմբերի 15-2024 թվական կազմակերպող գիտաժողովը զումի հանդիպման և օրակարգի մշակման հարցերը։ Նիստին ավարտին խորհրդանի անդամները քննարկեցին շարք մայր ընթացիկ հարցեր, որոնք առնչվեին երկրի ներքին և արձակին քաղաքականությանը, տնտեսական հարցեր, ինչպես նաև մշակութային նախագիծերու իրականացմանը։ Այս հարցերու շուրջ ներգրավվեցան դաբեգ արտիկներ և առաջարկություններ, որոնք կօգնեն որոշելու ապագա քայլեր Արևմտյան Հայաստանի զարգացումին համար։ Եվա Գրիգորյան Գյումրիին այժմ կփնակվի Վաշինգտոնի մեջ կհիշեր նախնիները ծանր հուշերը, ովքեր վերապրած են հայերու դեմ իրականացված ցեղասպանությունը։ Հիշելով թաժանության գորուստի և վերապրման պատմությունները, անկնդկծեց այն ցավը, որ հայերը մինչ օրս կսկան։ Ընտանեկան պատմության հիման վրա Գրիգորյան հավատարիմ է հայ մշակութային պահպանմանը և արդարության պահանջին, մեծնալով, որպես հայերու դեմ իրականացված ցեղասպանության ժառանգորդ հաճախ ես խառզգացումներ կունենա։
Ես հաջող կհիշեմ երեկոյան քննարկումների մայրիկիս և հայրիկիս հետ ընտանիքիս անդամներու կրաստաժանություններու մասին։ Իմ հայրս կպատմեր հայրական դադիկիս և պապիկիս Սալաշկերտ գյուղեն ներկայիս բնազացված Արևմտյան Հայաստանի մեջ գտնվող գյուղեն ստիպված դուրս գալու մասին և գիհիշեր, թե ինչպես էր ամառային տաբին հողին մեջ են թուրցված հայերու գլուխներ ու դաշտերը դեսեր։ Իսկ իմ հայրական դադիկիս ու պապիկիս մշեն փախչելիս ականատես են եղել մոր մով մահացածը լալով դեր կերակրել իր նորածին զավակը։ Հոսբացու շանակությունը կրնակարդարվես են միայն TV ինգայքը։ Ժողովուրդը արդյոք կգրե, դեր 2023 թվական 30 մայիս դադարեցված էր Սոտքի ոսկի ընդհանրակին շահագործումը, քանի որ 14 ապրիլին սկսած հանքին ուղղությամբ Ադրբեջանի կողմեն գրակահերթեր են իրականացված։ Հանքավարին աշխատող անձնակազմը բազմիցս փորձած է անցնել աշխատանքային պարտականություններու կատարմանը, սակայն այդ խանգարած են տարբեր դրամաչափի ռազմական զինադեսակներին իրականացվող գրագոցները։ Աս ամենը յետքա Սոտքին բացանքին հետագա աշխատանքները գադարելը անհնարին է դարձած, որը մեր յետքալ որոշում է գայացվել դադարեցնել բացանքին շահագործումը։ Ամլուր ԳԴՄ-ի խմբակրության վարտենիցին բազմաթիվ բնակիչներ են հրազանգեր կստացվի, որ Սոտքին ոսկու բացանքը առաջիկայն գրգին շահագործվելու է։ Աս հարցին վերաբերյալ Ամլուր ԳԴՄ-ը գաբե հաստատած Geopro Mining Code ընկերության արտաքին գաբերի ու սոցիալական քաղաքականության կծով Ղարավայից Ռուսանա Գրիգորյանին հետ պարզելու իրադեսական է, ոսկի ընդհանրակը գրգին շահագործել է և համապատասխանեն իրականության հանքին գրգին շահագործել լուրերը, թե ոչ։ Ամլուր ԳԴՄ-ին հեզրույցը Ռուսանա Գրիգորյանը ասաց, որ նման տեղեկություններ չունի, այսինքն ինչ որ շրջանակները գխափեն վարտենիստիները։ Արմատներով հայ լուսանկարիչ և ռեժիսոր Սերա Աքճան Ռեմին Հայբերին քեզրույցը պատմած էր Սիրելի է վավերագրական ֆիլմի և Ատոր հերոսուհու 1915 թվական հայոց դեմ իրականացված ցեղասպանության վերապրած իր դատիկին մասին։ Աքճան նկարագրած է իր մուտքը լուսանկարչության և կինոմատոգրաֆիայի ոլորտ, նշելով, որ լուսանկարչությունը միշտ եղած է ինքնարդայտման միջոց իր աշխարհագրությունը հասկանալուն համար։ 2003-ին այն հիմնադրած է Նարֆոտո ցուցանկարչական միությունից, իսկ 2006-ին մեր հավարև նախագիծը, որը միտված էր հայկական և թուրքական հասարակությունների միջև գաբեր հաստատելուն։ Աքճան կպատմե, որ դադիկին պատմության մասին իմացած է բադահականորեն և որոշած է ուսումնասիրել ան սկսած հանդիպած է փաստում դժվարություններու, տեղեկություններու բացակայության և անցյալ լրության բաժարավ։ Անոսիրելի և վավերագրական ֆիլմը, որը հիմնված է դադիկը ուղված նամակներուն վրա, կներկայացնի անոր որպես հայ գնոջ պատմություն և նմանատիպ բազմաթիվ ճակատագիրներ արևմտյան Հայաստանի մեջ։ Աքճան քնդկծե, որ ասպիսի պատմությունները դժվարությամբ լսելի կթառնան, հատկապես անոնց համար, ովքեր գաբրին արևմտյան Հայաստանի հեռավոր վայրերը։ Եվ վերջը Վեստնամենյա TV-ին գայքը կրնակարդալ ասկտիցույին ձոնը հայոց նայգում Վարդարան Մատյանեն արևորդիներ հայկազուներ Քուրում Հարու Դարակելյանի ներգայացմամբ։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։